Մերն էլ այղը մուղամ։ Բայց կոմիտասը եկել է մաքրել է այդ։ Կոմիտասը եկել է մաքրել է, որովհետև կոմիտասը, որ հայկական երաժշտությունը մատուցել է Եվրոպային, եվրոպացիք չեն հասկացել 100 նոտաները, այսինքն այդ ծռած նոտաները, այդ մուղամը, ու իրանց տահաճ է թվացել, իսկ ինքը հայ երգը տարածելու համար, ինքը հետ է եկել ասել, չէ, չսիրեցին, բրեք ջնջեք, սաղ նոտաները, 100 նոտաները ջնջել են, ես այդ պատմությունը գիտեմ։ Այսինքն ամեն ինչ երկու իրեք կոմունի, չէ՞։ Զուտ հայկական երաժշտությունը տարածելու համար ինքը դա արել է։ Տարածելու համար, որ իր համերգները մարդիկ ավելի շատ հաճախ կան, բանանեն մեր 100 նոտաները ջնջել։ Հետո խոսքի, որ արդեն հիմա յախ գրավիչ, չէ՞, դա միշտ մերն է եղել։ Հանրությունն արդեն 2 օր է ակտիվ քննարկում է Սուպեր Սաքոյի երգիչ Սարգիս Բալասանյանի աղմկահարույց այս հայտարարությունը, որը հնչել է հանրային հեռուստաընկերության կերպարից դուրս հաղորդաշարի եթերում։ Ինչու է հարկատուների միջոցների ծնվող հեռուստաալիքը նման բովանդակություն տարածում։ Այսպիսի հարցադրումով սոցիալական կայքերի որոշ օգտատերեր անգամ պահանջում են հեռուստաընկերության գործադիր տնօրեն Հովհաննես Մովսիսյանի և նրա տեղակալ գլխավոր պրոդյուսեր Տիգրան Վիրապյանի հրաժարականը։ Կոմիտասագետ երգահան Արթուր Շահնազարյանին զայրացրել է ռեփերի այս հայտարարությունը, մանավանդ որ այդ ամենը հերարցակվել է հանրային հեռուստաընկերությամբ։ Կոմիտասագետն այս ամենում միտում է տեսնում, ասում է իրեն էլ հանրայինում շատ անգամներ լրացրել են, երբ ինքը խոսել է Կոմիտասից ու նրա թողած ժառանգությունից։ Նախ ասեմ, որ այդպիսի բան չկա ամենասկզբից։ Հակառակ, Կոմիտասը պայքարել է այդ երևույթների դեմ, եւ ինքը հոդված ունի, որ դեռ նոր բան չի դա, որ պոլիսում հայ հարուստները հովանավորում են տիրացուներին պոլիսի, որպեսզի նրանք պատարակը երկեն թրքակերպ ելևէջներով, կլկլոցով, որ դա իրանց դուր է գալի հարուստներին։ Եվ Կոմիտասն ասում է, այդպեսով այլասերում ու այլանդակում են մեր երաժշտությունը ու ժողովրդին դրանով։ Այսինքն այն ժամանակից մինչև այսօր այդ պայքարը գնում է, եւ ցավոք սրտի մեր ազգի մեջ մի ստվար մաս լսում է այդ արևելյան կլկլոցները։ ԱԱՑ-ն պետք է գործ բացի եւ գնա, ես չեմ ասել խոսքի ազատությունա, դրանց փնովեք, դրանց անպատվեք, դրանց հայոյեք, ոչ, ասել եմ ձերբակալեք ազգային դավաճանության հոդվածով, ով է այնտեղ ծրագրված հատուկ պրոպագանդում մեր երաժշտությունը, որ հայ երաժշտությունը մոռացեք, լսեք թուրքական կլկլոցները։ Լրագրող երաժշտագետ Արամ Աբրահամյանի խոսքով ռեփերի հայտարարությունը նման է նրան, որ պնդենք, թե օրինակ ռուսական պոպը մերն է։ Ճիշտ նույն ձևով մենք եղել ենք արաբական կայսրության կամ օսմանյան կայսրության կազմում, եւ հայերի վրա ազդել է բնականաբար արաբական եւ թուրքական երաժշտությունը։ Դա չի նշանակում, որ դա մերն է։ Գտնվում են հանճարներ, որպիսիք են իհարկե ճիշտ հենց նույն Կոմիտասը, որոնք կարողանում են զանազանել, որն է քոնը եւ որը քոնը չի։ Այն ինչ որ քոնն է, նա կարողանում է առանձնացնել, ասել այսա մերն է։ Այն ինչ որ արաբական էր, նա կարողացավ զատել զուտ հայկական երաժշտությունից։ Աբրահամյանն այս հայտարարության մեջ մեկ այլ խնդիր է տեսնում, ասում է, ռաբիս երգիչը չէր կարող գովերգել դասական կամ ակադեմիական երաժշտությունը, հարկատուների գումարներով անճաշակություն քարոզել է, հարիշ չէ հանրային հեռուստաընկերության կոչմանը, նշում է Աբրահամյանը։ Մարդը ռաբիս է եւ չի թաքցնում, որ ինքը ռաբիս է։ Խնդիրը նրանում է, որ հանրային հեռուստատեսությունը չպիտի այդպիսի մարդկանց իր մոտ հյուր կանչի, չպիտի նրանց խոսեցնի եւ չպիտի դա սպրի ամբողջ հանրապետությամբ։ Հանրային հեռուստատեսությունը հենց նրա համար է, որ հայկականը, հայ մշակույթը, հայ քաղաքակրթությունը, ճաշակը վերջապես նա հանրայնացնի։ Հայաստանի ազգային հերոս ժողովրդական արտիստ կոմպոզիտոր Հովհաննես Չեքիջյանի խոսքով Կոմիտասն ապացուցել է, որ հայ ժողովուրդն ունի իր երաժշտությունը եւ այդ ամենը հերքելն ու այդ արժեքներից հեռանալը լավ չէ։ Բացի այդ, ըստ նրա, եվրոպացին ավելի շատ է Կոմիտաս լսում եւ ընդունում, քան հայը։ Մուհամեդ Ռաբիզը, գիտեք ինչ է, մեզ բադիվ չի բերում, նա եկացի ունեցող ժողովուրդ ենք, Կոմիտաս ունեցող ժողովուրդ ենք, այսօր ինչով ենք ուրախանում, հարսանեկներն ինչ են նվագում, ինչ են երկում, մենք մոռացել ենք մեր արժեքները, շատ արժեքներ, նաև Կոմիտասին մոռացել ենք։ Արթուր Շահնազարյանի խոսքով սա արդեն ոչ թե երաժշտագիտական, այլ ազգային անվտանգության հարց է։ Նախանցյալ տարի, ասում է, հանրայինի եթերում մուղամ է հնչել անգամ վարչապետի ու կաթողիկոսի ամանորյա ուղերձից հետո։ Ըստ Կոմիտասագետի, կա հոգևոր հայրենիք, որի սահմանը թշնամին վաղուց է հատել եւ մուղամ է թելադրում մեր ազգին։ Սա շպիոնություն չի։ Փախարակել մեր ազգային արժեքները, Կոմիտասին ձեռք առնել պետական ալիքով, միտումնավոր մեր երեխաներին ուզում են այլասերեն։ Մենք էստեղ դպրոցներում
երեխաներին սովորեցնում ենք իրանց ազգային, իրանց ինքնության երկերը, հայ երաժշտական լեզուն, իսկ իրանք ամեն ինչ անում են, որպեսզի նոր սերնդին աղավաղեն։ Հանրային հեռուստաընկերությունից խնդրի առնչությամբ մեկնաբանություն ստանալ չհաջողվեց, ասացին դիմեք գրավոր։